Առաջույն, եթերում Վերնատունն է, ես Նազելի Օհանյանն եմ։ Գեղանկարիչ ազգագրագետ Հրազդան Թոքմաջյանի հետ մենք այսօր զրուցելու ենք արդի մշակութային իրողությունների, զարգացումների ու հետընթացների մասին։ Շնորհակալություն, պարոն Թոքմաջյան, մեր հրավերը ընդունելու համար։ Ես եմ շնորհակալ։ Դուք առաջին մասնագիտությամբ նկարիչ եք, հետո սկսեցիք ուսումնասիրել ազգագրություն, երկար տարիներ ապրել եք Հայաստանից դուրս, համագործակցել եք Սփյուռքի հետ, որոշակի նախագծեր իրականացրել։ Եթե փորձենք գնահատել և փորձել հասկանալ, ձեր կարծիքով մեր օրերում անցյալի ու ներկայի մշակույթների միջև փոխ համագործակցություն, փոխ հարաբերություն կա։ Այո, դա անկասկած կա, ուրենք ուղղակի չի կարող չլինել, վերջին հաշվում ոչ մի բան դադարք տեղը չի լինում, ինչ մի բան, ինչ որ մի ուրիշ բանի շարունակությունն է։ Այլ հարց, որ դա մեր ներկայի մեջ որքան է, մեր օրերիմ որքան է ներկա մեր անցյալը, որքանով ենք մենք ճանաչում մեր անցյալը, այդ դրանք հարցեր են։ Եվ ըստ երևույթին ուժեղ մշակույթները այն մշակույթներն են, որոնք չեն թողնում, որ այդ հաջորդականության շղթան կդրվի, և իրենք միշտ շահավոր են դուրս գալիս, երբ որ հենվում են իրենց անցյալի մշակույթի վրա, և ավելի համարձակ, ավելի հաստատ քայլերով են կարողանում գնալ դեպի ապագա։ Իսկ կա այսօր այդ կապը անցյալի հետ, այդ կամուրջը ստեղծված է արդյոք, թե մենք կտրված ենք անցյալի մեր մշակույթից։ Ինչ վերաբերվում է, տեսեք, եթե հայության մասին ենք խոսում տանուր առմամբ, պատկերը շատ բազմադեմ է, որովհետև կա մերձավոր արևելքի հայություն, Եվրոպա, Ամերիկա և Հայաստանի Հանրապետությունը։ Հիմա օրինակ իմ տեսակետից այդ կամուրջները այդքան ամուր չեն, և Հայաստանում մանավանդ, տեսեք, Հայաստանի հայ ժողովուրդը, որը հայապահպանության, ինքնության խնդիրներին ավելի անհոգ է մոտենում, որովհետև երկրի մեջ է ապրում, դա բնական է, չէ, իրենք հակված են ավելի, ուրեմն, մեծ մշակույթների, ավելի համարձակ են ընդունում դրսից եկող որևէ բան, արևելքից, արևմուտքից և այլն։ Հիմա այս ամբողջի մեջ, որպեսզի պահենք մեր ավանդական հայկական արժեքները, դրա համար մշտապես պետք է այդ կամուրջների նկատմամբ հոգատար լինենք։ Ես չեմ կարծում, որ մենք բավականաչափ հոգատար ենք, և ամեն անգամ այդ կամուրջներից, երբ որ քարեր են ընկնում, մենք կորցնում ենք կապը մեր անցյալի հետ։ Անցյալի հետ կապն էլ այդպես պետք է ասենք, որպես ձևական ձևակերպում չէ, էլի։ Դա նույնն է, որ դու չգիտենաս քո հայրով է, քո մայրով է, մեծ հայրը, մեծ պապով է, դու որտեղից եք գալիս, ինչ կյանքի փորձ են ունեցել, արդյոք այդ կյանքի փորձից բաներ չկան, որ մենք այսօր կարող ենք օգտվել։ Իհարկե կան, և դրանք ոչ թե մեխանիկորեն, այլ ըստ էության, եթե կարողանանք բերել ներկա օրերը, մենք անպայման շահավոր կլինենք, որովհետև հայ ժողովուրդը, եթե հին ժողովուրդ է, նշանակում է, որ ունի հսկայական փորձ, ավելի քան ասենք ուրիշ ժողովուրդներ, և դրանից ուրեմն դրան անտարբեր լինելը կամ դրանից հրաժարվելը երբեք ճիշտ չէ։ Շատ լավ, դուք ուսումնասիրել եք ազգագրություն, այսինքն այդ ազգագրությունը ձեր կարծիքով պահելու մասին է, մշակույթը պահելու, պահպանելու մասին է, թե զարգացնելու, ակտիվացնելու, կյանքի կոչելու։ Տեսեք, ինձ թվում է, որ եթե մենք դասվում ենք քաղաքակիրթ ժողովրդների շարքին, նախ և առաջ մենք մեր մշակույթը պետք է ուսումնասիրենք ամեն ինչից անկախ, մեր անցած ճանապարհը պետք է ուսումնասիրենք, որևէ ժողովուրդ, որը ստեղծվում է մշակույթային արժեքներ, ինքը ոչ միայն ստեղծում է, քաղաքակիրթ է, որովհետև ստեղծում է, այլ նաև քաղաքակիրթ է, որովհետև այն ուսումնասիրում է։ Հիմա մենք ստեղծելու տեսակետից կարծեմ մեր ժողովրդին որևէ մեկը չի կարող մեղադրել, որ ինքը բանը պակաս ստեղծագործել։ Ուսումնասիրելու տեսակետից ըստ երևույթին մենք բավական բաց ունենք, որովհետև մենք ավելի գործնական կողմերով ենք հանդես գալիս կյանքում, այն ինչը, որ անցյալին է վերաբերվում, շատերը մտածում են, թե ում է պետք անցած, գնացած բանը և այլն, և այլն։
քաղաքակիրթ ժողովուրդները այդպես չեն վերաբերվում եւ նույնիսկ իրենց մշակույթից բացի Եվրոպա, Ռուսաստան տարեր շարունակ ուսումնասիրել են ոչ միայն իրենց ժողովուրդը, այլ նաեւ ուրիշ ժողովուրդների մշակույթը, չէ՞։ Դա ուրեմն քաղաքակրթվածության չափանիշ է։ Ուրեմն մենք նախ եւ առաջ ամեն ինչից անկախ պետք է մշակույթը հայ ժողովրդի ստեղծած ուսումնասիրենք, որպեսզի այն լինի մշակված, ճանաչելի։ Դրանից բացի նաև պետք է այդ մշակույթը մասնակցի մեր ժամանակակից կյանքին, ինչպես դուք ասացիք, ուրեմն զարգանա։ Կյանքում տեղի ունեցող փոփոխությունները քիչ դեպքերում է, որ մեզ հետ կապ ունեն, դրանք հիմնականում մեզնից անկախ են լինում։ Եվ խելացի և շրջահայաց հայերը պետք է կարողանան, այն ինչ որ նոր ժամանակներն է առաջադրում այդ խնդիրները, այդ դրանց հարմարացնեն այն փորձառությունը, որը ունի հայ ժողովուրդը։ Շատ լավ, դուք ուսումնասիրեցիք ազգագրություն, ձեր արվեստին որևէ ձևով դա նպաստեց ձեր արվեստը զարգանալու կամ որշակի բացահայտումներ արեցիք թեկուզ արվեստում։ Գիտեք, հետաքրքիր հարց եք տալիս, որովհետև ազգագրությունը, այսինքն ժողովրդական արվեստը մի այլ բան է, ազգագրական ուսումնասիրությունը մի այլ բան է, այսինքն պրոֆեսիոնալ արեստավար կերպարվեստը կամ կերպարվեստով զբաղվելը մի ուրիշ բան է, դրանք տարբեր բաներ են, բայց ինչպես դուք նկատեցիք, ազդեցություն ունեցել է, ասեմ ինչ ձևով։ Տեսեք, ընդհանրապես ինչով որ մարդը զբաղվում է, դա հողագործություն է, դա անասնապահություն է, ինչ ուզում է լինի, դա ինքնաբերաբար դաստիրակում է մարդուն այդ ձևով, հողի հոգեբանությամբ և տրամաբանությամբ, չէ, քյուղացին ունի որոշակի բան, որը հողն է թելադրել իրեն ապրելակերպը։ Հիմա մենք, երբ որ օրինակ գնում և սովորում ենք ռուսական միջավայրում, ենթադրենք ռուսական գեղարվեստի ակադեմիայում կամ եվրոպական ակադեմիաներում, մենք ուրեմն պրոֆեսիոնալներ դառնալով հանդերձ վերցնում ենք իրենց մշակույթը, դա անխուսափելի է, որովհետև այն օրինակները, որոնց վրա որ դու սովորում ես, դրանք ուրիշ ժողովրդի, ուրիշ տաղանդավոր մարդկանց ստեղծածն է, և դա չի կարող քո վրա չազդել։ Հիմա այն ինչ մասին, որ դուք ասում եք, օրինակ ես մոտ 10 տարի արդ եմ ունեցել ծերագործները հավաքել և լուսանգարել, ավելի շատ հավաքել, քան հրադարագել, հազարավոր բաներ կան, որոնք նաև չեն հրադարագվել, դրանց հետ շփումը կամա թե ագամա դաստիրագում է։ Հիմա անկախ թե այդ դաստիրագությունը ինչպես կդրսևորվի գեղանկարչության մեջ, բայց դա որ անհետևանք չի անցնում, այդպես է։ Եվ դրա համար ես ուրախ եմ, որ իմ կյանքում կա մի շրջան, որ ես շփվել եմ ազգային մշակույթի հետ, մշակույթի ինչ-որ մի տեսակի հետ, հայկական, որը իր հետ կթողել է, դրանում համոզված եմ։ Օրինակ դուք ասեղնագործություն եք ուսումնասիրել Մարաշի, Ուրհայի, Այնթափի ասեղնագործությունները, արդյոք ձեր արվեստի որոշակի փուլ որոշակիորեն ազդվել է այդ ուսումնասիրություններից, գուցե հղկվել է, գուցե փոխել է իր դեմքը։ Ասեմ, որ հիմա մենք մեր ունկնդիրը կարող է մտածի, որ այդ ազդեցությունը կարող է լինի, որ ասենք նկարի մեջ ուղագի ցերագործ հայտնվի, բայց այդպես պետք չէ մոտենալ։ Գուցե ոչ, գուցե այն ավելի նրբանա, ավելի, որ տեսեք, մեր ասեղնագործության մասին, երբ որ խոսում ենք, եթե ասենք մի կողմ թողնենք, որ այդ ավանդական ձևերը գալիս են հնագույն ժամանակներից և բարձր մշակույթի արձագանքն է հասած մեզ, ուրեմն դա այնպես ընդհանուր ասենք մի կողմ թողնենք, իրենք չափազանց կառուցիկ են, ստեղծման փուլեր ունեն, ինչպես որ շենքն է կառուցվում, սկիզբը հիմքն է, հետո պատերն են, հետո տանիքն է եւ այլն, այդ ամենավերջում կարող է մի քանի դեկորատիվ քանդակ լինի եւ այլն, չէ՞։ Այդ ձևով կիրառական արվեստի մեջ նաեւ ասեղնագործությունն է, եւ այդ բանը, որ փուլ առ փուլ գործը սկզբից մինչեւ վերջ հասունացնում ես,
դա հետաքրքիր զգացողություն է, ինձ թվում է, որ օրինակ այդ բանը իմ համար հարազատ վիճակ էր, և ցեզ ասեմ, որ կիրառական արվեստի նմուշներ կան, որ ոչ մի բանով չեն զիջում գեղարվեստական ստեղծագործություններին, և ընդհակառակը ես կարծում եմ, որ 19-րդ տարի վերջի 20-րդ տարի մինչև կեսերի հայ տիգինները և աղջիկները այնպիսի բաներ են արել, որ որևէ ցուցահանդեսում հպարտորեն կարող էին ներկայացնել որպես ոչ թե արհեստագործություն, այլ գեղարվեստական ստեղծագործություն։ Տեսեք, ասեղնագործությունը իմ կարծիքով ինչ-որ իմաստով դետալների մասին է խոսում, այսինքն այդ դետալայնությունը, ուշադրությունը, մեծ հայացքը չէ, ավելի փոքր հայացք ունենալը նյութին, երևույթին, արդյոք այդ նաև ձեր արվեստի մեջ է նկատելի։ Հնարավոր է, օրինակ ես մտածում եմ, որ քանի ստեղծագործությունը կարելի է մշակել, դա պետք է մշակել մինչև վերջ, եթե դու, և այդպես էլ գործեր ունեմ, որ տարիներ շարունակ աշխատում եմ, ցենք նկար կա, որ նվիրել եմ մեկին, մի քանի տարի հետո պատի վրա նայում եմ, մտածում եմ այստեղ կարել էր մի քիչ ուրիշ ձևով անել, մի երկորով դուրս տանել։ Շատ լավ, եկեք խոսենք մշակութային իրողությունների մասին Հայաստանում, մասնավորապես Գյումրիում, Գյումրին ձեր ծննդավայրն է, չնայած որ դուք հիմա Երևանում եք ապրում, ամեն դեպքում հիմա Գյումրիում ինտենսիվորեն փորձում են ակտիվացնել զբոսաշրջությունը, դա դուք արդյոք առաջընթաց եք համարում մշակութային միջավայր ստեղծելու առումով նաև։ Այո, հիմա տեսեք, չնայած մի կողմից հիմա Հայաստանում այնպեսի վիճակ է, որ թվում է, թե առանձին բաների մասին խոսել այդքան էլ տեղին չէ, քանի որ երբ որ կան մեծ պրոբլեմներ, բայց Գյումրիի մասին ես միշտ սիրով եմ մտածել և ուզում եմ խոսել այդ թեմայով, ուրեմն տեսեք, Գյումրին քանի որ երկար ժամանակ բավական անմխիտար վիճակ է ունեցել, հիմա չգիտեմ ում մեղքով, ինչպես և այլն, փաստ է, որ քաղաքը երկար ժամանակ հազիվ գոյատևել է, հիմա երբ որ այդպիսի քաղաքում ինչ-որ աշխուժություն է ստեղծում, անկախ դրա որակից, ամիջապես դա դրական արձագանք է ստանում, և դրան չես կարող դու էլ դրական չարձագանքել, որ այո, ուրախալի է, որ այն Գյումրին, որի տեղը մոռացել են մարդիկ, հիմա գնացքները ուրեմն դժվար է տոմս առնել, տաքսիները անհնարին է, մի օր առաջ պիտի պատվիրես, որ կարողանաս Գյումրի գնալ, դա իհարկե ուրախալի է, Գյումրիի համար անկասկած դա մի քայլ առաջ է, բայց տեսեք, ես իմ տնտեսագետ բարեկամներից գիտեմ, որ պես տուրիզմի վրա հույս դնելը լավագույն բաներից մեկը չէ, ոչ երկրի համար, ոչ էլ քաղաքի համար։ Ինչու? Որովհետև տուրիզմը կարող է մի օրվա մեջ կանգնել, և երկրի չնչառությունը կկանգնի։ Այսինքն դա կախված է քաղաքական իրավիճակների, տնտեսական և այլ։ Այո, իհարկե քաղաքական իրավիճակ, որովհետև տուրիզմը դա համաշխարհային մի բան է, երևույթ է, որը իր հոսանքները ունի, և այդ հոսանքները տնորինվում են, չէ՞։ Հիմա վերջի երկու տարին, որ կորոնայի պատճառով հայերը շատ չեն կարողանում դուրս գալ, իրենց համար լավագույն առիթ էր Հայաստանի տարածքում Գյումրի գնալու, և շատերը բացահայտեցին այդ քաղաքը մի հարգանի մարդու համար հաջելի մի միջավայր, որը Հայաստանի ուրիշ քաղաքներում չես կարող տեսնել, և նոր այդ լավի ու վատի համար չեմ ասում, բայց ասենք Երևանի քաղաքը կենտրոնական մասը, ուրեմն պատմական քաղաքը եթե չմնաց, եթե մի քանի շենք էլ կան, դրանք ընդհանուր մթնոլորտ չեն ստեղծում, իսկ Գյումրիում նաև ոչ շատ կարևոր շենքեր, բայց հարգայնությունը որ ցածր է, մարդ հոգեբանորեն իրեն այնտեղ լավ է զգում, և օրինակ այսօր Հայաստանում չկա մի քաղաք, որին մի քիչ բարձրից նայես և երեք եկեղեցու գմբետները և զանգակատները Երևան, կամ ասենք քո տանը նստած ես, բան այդ կենտրոնի բոլոր տները այդ զանգերը ուղղակի լսում են տանը պատշգամբում նստած,
Այդպես կամ քաղաքի միջից քաղաքը շրջապատող լեռնաշղթաները երևում են։ Այսինքն ահագին լավ բաներ կան, որոնք որ ցկում են Գյումրի գնացողներին։ Բայց Գյումրին իհարկե անելիք բան ունի այդ հարմարվելու համար տուրիզմին։ Նախ եկեք այդ բացերից խոսենք, մասնավորապես Գյումրին սովորաբար մեզանում հայտնի է որպես արհեստների եւ արվեստների քաղաք, եւ բազմաթիվ ծրագրեր կան, օրեր առաջ էլ նույնպիսի մի ծրագիր էին փորձում այնտեղ իրականացնել, այսինքն արհեստների վրա շեշտը դնելով, արդյոք կարող է այդ իմաստով Գյումրին զարգանալ, ակտիվանալ եւ այլն։ Ճիշտ եք ասում, եթե մի բառով պետք է պատասխանեմ, իհարկե կարող է, սակայն անելիք շատ բան կա, որովհետև երբ որ Գյումրին որպես արհեստագործական կենտրոն ենք մոդենում, դա մենք ուզենք թե չուզենք, մենք խոսում ենք Գյումրիի անցյալի մասին, ցավոք սրտի, այդպես է, որ ինքը ոչ միայն Հայաստանն է, այլ իսկ անցյալի ավանդույթները այսօր կարող ենք զարգացնել, կարող ենք զարգացնել, բարեբախտաբար որոշ ոլորտներ կան, որ այդ ավանդույթները դեռ չեն ոչնչացել վերջնականապես, օրինակ դարբնությունը, որը մենք այնտեղ առ այսօր ունենք, ուրեմն ընտանիքով արհեստավորներ, որոնք շարունակում են անել եւ ճաշակով բաներ են անում եւ տեխնոլոգիան պահել են հին բաները դարբնության։ Հիմա, բայց տեսեք, մենք մանավանդ եթե տուրիստական քաղաքի հավակնություններ ունենք, անմիջապես պետք է փորձենք տեսնել, թե մյուս տուրիստական քաղաքները, մերձավոր արևելքում փոքր քաղաքները ինչպիսի արհեստագործական միջավայր ունեն։ Եթե մենք դա տեսնենք, կտեսնենք, որ Գյումրին շատ խեղճ վիճակում կհայտնվի, որովհետև Սիրիա, Լիբանան, Թուրքիա, էլ չեմ ասում Պարսկաստան, որևէ մեկը, որևէ անգամ եթե անցել է, կտեսնի, թե այնտեղ այդ արհեստագործությունը ինչ մագարտակի վրա է, օրինակ որևէ փոքր քաղաքի այդ հին շուկան, որ մտնես, կտեսնես մի անգամից 30, իհարկե դուք ճամփորդել եք այդ քաղաքներով, այդ երկրներով, բնակվել եք երկար ժամանակ այնտեղ, Սիրիայում, այո, այո, եւ դրա համար հաստատ կարող եք համատություն անցկացնել։ Գիտեք, այն ինչ որ ասում եմ, իմ տեսածուի մասին եմ ասում, եւ կարող եմ, այո, կարող եմ վկայել, երբ որ օրինակ տուրիստները գալիս մտնում են Հալեբի պղնձագործների շուկան, երկատագործների շուկան, այն թափի պղնձագործների շուկան, Մարաշի պղնձագործների շուկան, այնտեղ հարյուրավոր վարպետներ կային աշխատող, տասնյակ խանութներ տեղում, այո, այսինքն այդ արհեստի պրոցեսը մարդիկ հետևում էին, տեսնում էին, այո, իրենց առավելությունը գիտես ինչ է, որ այդ հին շուկաները պահպանվել էին, հիմա Գյումրիում դա խզվել է, այդ հին շուկայից բան չի մնացել, բայց տես, եթե մենք փորձում ենք արհեստագործական կենտրոն ներկայանալ, պետք է վերաստեղծենք, օրինակ եթե Կիրովի փողոցում կարելի է գնալ եւ ճաշակով ձևավորված կաֆեներ, ռեստորաններ, համեղ ուտելիքներ ուտել, նույնպիսի փողոցներ են պետք արհեստագործության իմաստով, տուրիստը ուր պիտի գնա, ենթադրենք թե 2-3 օր մնաց Գյումրիում, 2 թանգարան գնաց եւ այդ մի քանի կաֆեներն էլ գնաց, հետո ինչ է անելու, հետաքրքրության բավական մեծ բաժին կարող է ապահովել արհեստագործությունը, եւ այդ իմ հիշատակած քաղաքները բոլորն էլ ոսկերիչների շուկա ունեն, արծաթագործների, պղնձագործների եւ այլն եւ այլն, եւ տուրիստները այդտեղ գնում են ոչ միայն տեսնելու, այլ նաեւ գնումներ կատարելու համար։ Հիմա եթե օրինակ Գյումրին նշանավոր է իր այդ մշուրբայով, չէ, մկրկլագով, ուրեմն ենթադրենք, թե մի եվրոպական երկրից, Իտալիայից եկել է մի մեծ մեքենա 30-40 տուրիստ, եւ այդ 30-40 տուրիստն էլ փորձում են այդ կլկլագից ունենալ, մենք ունենք, չունենք, այսինքն քանակել չեն կարող ապահովել, հետո երբ որ դու օդարին ներգայացնում ես մի կլկլակ շինողի, ինքը որը արդեն իմ ասած մյուս քաղաքներում տեսել է, ինքը դրանից ոչ թե ուրախանում է, ինքը հասկանում է, որ կոմոդ արեստը մեռնում է, հասկանալի է, չէ, ինչի օրինակ Գյումրիում չլինի մի հատ ոսկերիչների թաղ, այդ եւ տարիկով եւ շնորհալ ժամանակից երիտասարդ շնորհալի ոսկերիչներ, որոնք ունեն իրենց հետաքրքիր բաները, ստեղծագործությունները, առաջարկները, մի տեղ ենթադրենք վաճառվում են Գյումրուն
բնորոշ այն հին լուսանգարներից երևացող ոսկեղեն, արծաթեղեն եւ այլն, ավանդական մի կողմի վրա էլ արդիական ինչ որ բաներ, որոնք առաջարկում ես դու, որովհետեւ երբ որ միայն խոսում ենք, դա իրեն չի արտարացնում։ Եվ երբ որ գալիս է ավելի կոնկրետ իրավիճակներ, օրինակ հիմա զարգանում է տուրիզմը, այդ տուրիզմը խոսքով չէ զարգացնելու, չէ։ Այո։ Ես հիշում եմ, դուք նաև անհանգստացած էիք այնտեղի միջավայրի ռեստավրացիաների հետ կապված, նաև վերականգնման, վերանորոգմանը, դա կապված էր դարպասների հետ, պատուհանների եւ առհասարակ արտաքին միջամտություններին նաև մասին էիք խոսում։ Որովհետև դա լուրջ հարց է, դրա հետ կապված է, հիմա մարդիկ մտածում են, որ եթե իրանց տունները վերանորոգում են, դա ավելի լավ է անդրադառնում տուրիզմի վրա։ Հիմա այդ բան խեղճ ու կրակ դժվար վիճակը իհարկե երբեք ընդունելի չէ, բայց նաև ընդունելի չէ այն ցածր մագարտակը, որով ամեն մարդ մոդենում է իր բնակարանին։ Ես մի արդյո ասել եմ, հիմա այլ եմ ուզում կրկնել, որ պատմական քաղաքի մեջ ապրելը պատասխանատվություն է։ Դու իրավունք չունես քո անճաշակ միջամտությամբ խատարել քաղաքի ընտանուր պատկերը։ Եթե ամեն մարդ իր ճաշակով մոդենակորձին, վաղը Գյումրի չեն գալու, որովհետև այն դարբասները, որոնք ես ծմերվա ընթացքում քիչ էի գնացել, փաստորեն այս մի սեզոնի ընթացքում ահագին անճաշակ դարբասները եւ պատուհանի երկաթները են ավելացել։ Հիմա հարց է առաջանում, դրանով ինչ որ մեկը պետք է զբաղվի, թե չզբաղվի, եթե մենք Գյումրին պահելու ենք այն հրաբուրիչ քաղաքը 19-րդ դարի վերջ, 20-րդ դարի սկիզբ, ամեն մարդ իր ուզածը չպետք է անի, եւ դա պետք է լինի քաղաքապետարանի մագարտակով, ծրագրով, եւ այնքան ճգուն քաղաքականություն կարելի է վարել, որ սովորաբար երբ որ այս տեսակ բաների մասին խոսում ես, մարդկանց ասում է, թե դու արգելում ես, դու մերժում ես եւ այդ տեսակ բաներ չկան։ Այն մարդիկ, ովքեր որ ուզում են իրենց դարբազը փոխել, թող գնան կումայրի արգելոց, կումայրի արգելոցը թող իրենց ցույց տա 5 էսկիզ, որոնք իրենք են արել, այն մարդիկ, այն պրոֆեսիոնալները, որոնք գիտեն քաղաքի առանձնահատկությունները, եւ ասեն, որ սա այսքան արժի, սա այսքան արժի, սա այսքան արժի, վերցրեք որը, որ ձեր համար հարմար է գնի տեսակետից, եւ դա իրականացրեք։ Հիմա Գյումրիում տեսել եք, չէ, բոլոր պատուհանները փոխում են։ Հիմի այն շենքը, որը որ 19-րդ դարի հուշարձան է, հուշարձան է նաև այդ շենքի պատուհանը, գիտեք, մենակ պատերը չեն։ Այն սվաղը, որը այդ պատերի ներսում է, այդ սվաղն էլ է հուշարձան։ Հիմա եթե դու գնացել Թիֆլիսում, տեսել եք, որ սվաղը քանդել են, տակից քարերը երևում են, ինչ գալիս ես քո տան պատերը քանդում ես, որովհետեւ տակից քարը ցույց տաս տուրիստին, հասկանում եք, այս շատ ցածր մագարտակ է։ Բայց օրինակ տեսեք, նորից եմ ասում, որ արգելելու համար չէ, օրինակ քաղաքապետարանը կամ կումայրի արգելոցը կարող էր ունենալ մի հատ փայտի արեստանոց, որտեղ պատրաստվեին նույն ձևով, եթե փտել են այդ բանիսարի ղամիշի գերաներով պատրաստված պատուհանները, փտել են նույն ձևով, կշինեին նոր պատուհաններ եւ կբերեին, կդնեին, ոչ թե ամեն մարդ իր ճաշակով, հիմա ես եվրո լուսամուտներից է տնում, մեկը սպիտակ, մեկը մոխրագույն, չգիտես։ Ուզում ասել, որ այս տեսակետից էլ անպայման ոչ միայն հանուն տուրիզմի, այլ հանուն Գյումրիի եւ հանուն Գյումրիի ապագայի պետք է շատ ավելի լուրջ եւ բացախնդիր մոտենալ։ Լավ, առհասարակ մշակույթը կարող է անկախ քաղաքական, պատմական իրողությունների յուրովի ինքնաբուխ զարգանալ։ Շատ հետաքրքիր հարց եք տալիս, ոչ, չի կարող։ Որովհետեւ նախ քաղաքականությունն էլ է մշակույթ։ Այո։ Եվ երկրորդը, մերպես փոքր ժողովուրդները միշտ ենթակա են եղել ոչ միայն մեծերի մշակույթային, այլև քաղաքական ազդեցության։ Եվ ինքը հիմա օրինակ տեսեք, Գյումրիի ճարտարապետությունից որ խոսում ենք, մենք չենք կարող անտեսել, որ մեծ ազդեցություն, ռուսական մեծ ազդեցություն կա եվրոպական, հենց որ արևելյան Հայաստանի այդ տարածքները անցան Ռուսաստանին, ինքնաբերաբար քաղաքական ազդեցությունից բացի նաև ենք մշակույթային, այս երկուսը անպայման իր արդյունք գոյություն ունեն։
Հիմա ցավալին, գիտեք ինչն է, որ ցավալին այն է, որ երբ որ հայերը այդ քաղաքական արդակին, այսպես ասենք, քաղաքական էքսպանսիայի հետ նաև մշակույթային էքսպանսիային են տուրք տալիս։ Եվ այդտեղ դու չես տեսնում այդ կառույցների կամ գործողությունների մեջ, դու չես տեսնում այն գիտակից հային, որը հազարամյա ժողովուրդն է, ինքը իրեն պահում է պատահապաշտի պես, դա չափազանց ցավալի է։ Դրա համար պետք են համապատասխանար էլիտաներ։ Կան այդպիսի կոնկրետ օրինակներ, որոնք կարող եք նշել հիմա։ Հիմա տեսեք, օրինակի համար, տեսեք, մենք Պարսկաստանի հետ բաց սահման ունենք եւ Պարսկաստանից գալիս է մեդաղյա բաներ, դետալներ, աքսեսուարներ փոքրիկ։ Դրանք եւ Երևանի շուկաներում կան, եւ Գյումրիում կա։ Հիմա երբ որ օրինակ որևէ մեկը դարբաս կամ երկաթի մի բան պիտի պատրաստի, ասում է՝ «Վայ, այսինչ լավ տերև է, այսինչ սիրուն խաղողի ողկույզը»։ Դա բերում կպցնում է։ Հիմա դրա մեջ եւ քաղաքականությունը կա, բաց դարբասը կա, բաց դռները կան, չէ՞, եւ մշակույթը կա, որովհետեւ այնտեղ ավելի էժան է, այդ ամբողջ այնտեղ մեծականականում բերում են ստեղծ։ Բայց դա ուզում եք ասել մեր մշակույթի վրա կոնկրետ։ Իհարկե, որովհետեւ այն ցերունդը, որ մեծանում է այդ միջավայրի մեջ, իրեն համար այդ անճաշակ երկաթները իրեն համար դառնում է նորմա, սովորություն։ Այն դեպքում, որ մենք այ Գյումրիի մեջ պիտի տանեինք մեր դպրոցական։ Դրանք շատ նուրբ բաներ են, որոնք գրեթե ուշադրության չեն արժանանում։ Հիմա եթե Գյումրին ուզում ես ներկայացնել որպես արհեստագործության կենտրոն, ինչի չես օգտագործում քու դարբինների պոտենցիալը։ Ինչի չես թույլ տալիս, որ ինչի չես։ Գուցե դարբինների աշխատանքը ավելի թանկարժ է։ Շատ լավ, թող միջոցներ գտնեմ, որպեսզի այդ դարբինները կարողանան գնային ճգուն քաղաքականություն վարեն, թող քաղաքապետարանը ինչ որ հարցերում միջամտի, որոշ մասով մասնակցի, ինչ ասեմ, կարելի է այդ նույն ճաշակով դարբինները պատվիրել, ասենք, շապազանց թանկ դարբասներ, կարելի է դրանց էժան տարբերակներն էլ անել, ինպես որ անպայման լուծումներ կան, եթե այդ երևույթին անդրադառնան իրենք։ Շատ լավ, եկեք խոսենք ձեր առաջիկա ծրագրերի մասին նաև, ինչ եք հետազոտում, ինչ եք ուսումնասիրում և դրա հետագա կյանքը ինչպիսին է լինելու։ Այն բաները, որոնցով որ ես զբաղված եմ, եւ ոչ միայն հիմա ընդհանրապես, կարող է հիմա շատերին չի հետաքրքրի, չէ, մասնագետ բարեկամներիս մասին չէ խոսքը, ընդհանուր մտնողը դա առանձնապես բան չէ, այդ խանդավառիչ չէ, բայց ես այդ վերջի 22 տարին, որ Սիրիայում եմ ապրել, հետս բերել եմ բավական նյութ, որը հում նյութ է, հրադարագության համար պետք է դրանք նախապատրաստել։ Ինչ նյութ է դա, կապված է հայկական մշակութային։ Այո, մենք ուրեմն արհեստագործության տեսակետից մենք փառավոր հետք ենք թողել Սիրիայի պատմության մեջ։ Դա որքան որ Սիրիային է վերաբերում, որպես տեղ միջավայր, այդքան էլ վերաբերվում է մեր արհեստագործությանը։ Տեսեք, օրինակ, եթե ես Սիրիայում գործունեություն ունեցած հայ պղնձագործների մասին խոսեմ, արաբների մասին չեմ խոսում, 30-40-50 վարպետ կարող եմ ներկայացնել իրենց կենսագրական տվյալներով, իրենց կնիքներով, իրենց գործերով, աշխատանքներով։ Հիմա այդ նույն ձևով մենք այդ ամբողջ նյութը պատրաստվում է հրադարագել։ Այո, պատրաստվում է հրադարագել, եւ բավական, քանի որ այնտեղ հավաքվել են ցեղասպանությունից հետո Սիրիայում, հատկապես Հալեբում հավաքվել են տարբեր քաղաքներից եկած արհեստավորներ, Մարաշ, Այնթապ, Ուրֆա, Տիգրանակերտ եւ այլն, այնտեղ դա ոնց որ Արևմտյան Հայաստանի փոքր մոդելը լինի, իրենք այնտեղ աշխատել են առաջին սերունդ, հետո երկրորդ երրորդ սերունդ իրենց զավակներ եւ թորները եւս աշխատել են, եւ իրենց ոլորտի մեջ համարվել են լավագույները, եւ երբ որ մենք իրենց գործերը հիմա նայում ենք զուտ արեստի իմաստով, տեսնում ենք, որ չափազանց բարձր մակարդակ է։ Այդ դրանք պետք է հրադարագել։ Իմ մտահոգությունը այն է, որ նվազագույնը կոնե մի 30 անուն շրջանառության մեջ դրվի,
որպեսզի հետոյի ուսումնասիրողների համար ավելի հեշտ լինի։ Շատ բաներ կա, որ մենք մեր օրերում երբ որ չենք անում, հետո ուղղակի անհետ կորչում գնում է։ Հիմա դրա հետ կապված, ձեռագործների հետ կապված որոշ նյութեր կան, որոնք պետք է հրադարակվեն, Մարաշի, Մալայզիայի ասեղնագործության հետ կապված որոշ բաներ։ Այդպես, ինձ թվում է, որ դրանք պետք է անել, որովհետև հետո մի օր կարող է նաև ավելի մեծ հետաքրքրությունը ընդրացման, և հետո մենք ես ափսոսան, որ ժամանակին պետք է անեի, ինչի չեմ արել։ Շատ լավ, շնորհակալություն։ Ես ռադիո լսողին հիշեցնեմ, որ զրուցակիցս ազգագրագետ, գեղանկարիչ Հրազդան Թոքմաջյանն էր։ Մենք այսօր փորձում էինք հասկանալ արդի մշակութային իրողությունները ինչպես են զարգանում կամ ինչ հետընթացներ ունեն։ Զրույցը բարեցնազելի Օհանյանը, մինչ հանդիպում։